համայնքից երեխաներ ենք բերել, Հովնանյան վարժարանի աշակերտները, որպեսզի այսօր ապրիլ 24-ին անձամբ ներկա գտնվին ցեղասպանության ոգեկոչմանը։ Ինչպես եք վերաբերում Հայաստանի կառավարության կամ իշխանությունների այն թեզերի, որ ցեղասպանությունը, ցեղասպանության ճանաչումը այլևս Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգում առաջնահերթություններից չէ։ Մենք իբր սփյուռքահայ ցեղասպանությունը մեզի համար շատ կարևոր է, որովհետև մենք բոլորս ալ ցեղասպանված մեծ հայրերի, մեծ մայրերի զավակներ, թոռներ ենք, բայց մենք դպրոց ենք և քաղաքականությամբ չենք զբաղվում։ Կասեք, ձեր պապերը որտեղից են, Արևմտյան Հայաստանի որ քաղաքից են գաղթել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իմ մեծ հայրերս երկու մորենական և հորենական կողմեն մուսալեռցի են։ Դուք պատկերացնում եք Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատում, բարիդրացիական, այսպես, բարեկամական հարաբերությունների հաստատում հնարավոր է։ Քաղաքական առնչությամբ կարծիքներ չունենք, մենք հարգում ենք ցեղասպանությունը։ Սա քաղաքականություն չի, սա շատ մարդկային է կարծում։ Համեստ ուսուցչուհի եմ ես և կարծիք չունեմ այս առնչությամբ։ Գաղթի ճանապարհից Արևմտյան Հայաստանից որևէ դրվագ կարող եք պատմել, որովհետև խոսվում է, որ պարզապես խաղաղ գաղթ է կազմակերպվել, ինքնակազմակերպված արտագաղթ է տեղի ունեցել Արևմտյան Հայաստանից, կոտորած տեղի չի ունեցել։ Լավ, ես կրնամ շատ կարճ ասել, որ ամբողջ աշխարհը գիտե Մուսալեռան հերոսամարտի մասին, ոչ միայն հայերս գիտենք, գիտենք, որ Մուսալեռան 40 օրերը գիրքը գրողը հայ մը չէր, ու գերմանացի մըն էր, այնպես որ իբր փաստ գիտենք, որ ցեղասպանությունը կատարվել է, 1.5 միլիոն հայ ջարդվել է, և մենք անոնց նախ մնացորդներն ենք, հաջորդներն ենք, որ կհավատանք և կպահանջենք մեր իրավունքները և չենք մոռնար։ Ինչ իրավունքների մասին է խոսքը։ Որ իրավունքների մասին եք խոսում։ Ընդհանուր աշխարհի ցեղասպանության ճանաչումը առաջին կարևոր Որպեսզի Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը։ Թուրքերը ճանաչեն և մեզի հատուցեն։ Բայց մեր իշխանությունների և ձեր տեսակետի միջև շվեյցարահայ հանրության հետ հանդիպմանը վարչապետ Փաշինյանն ասաց, որ մենք պիտի վերադառնանք պատմությանը և պիտի հասկանանք, թե ինչու է տեղի ունեցել ցեղասպանությունը, ինչպես է տեղի ունեցել, ում միջոցով ենք մենք ընկալել, ինչու 39 թվին այդ հարցը օրակարգում չէր, հանկարծ 50 թվականին, 1950-ին եկաւ օրակարգ։ Դուք այս հարցերի պատասխանները ունեք, կարող եք վարչապետին ասել։ Չունեմ պատասխաններ, դժբախտաբար։ Բա որ չունեք, ներողություն, բա դուք ինչ եք սովորեցնում երեխաներին հայկականության առումով, ինչ եք սովորեցնում։ Պատմության դասագրքերում։ Իրենք ինչ են անցնում ձեր դպրոցում իբրև հայեր։ Մենք սորվում ենք հայոց պատմությունը, հայկական ցեղասպանությունը, նկատի ունենալով, որ մենք Ամերիկա ապրող հայեր ենք, սորվում ենք ինչպես հայերը որ տարիներից Ամերիկա են հաստատվել, սփյուռքահայ գաղութները ինչպես են կազմվել։ Ինչ դաս պետք է քաղել այդ ցեղասպանության իրողությունից, ինչ պատմությունից, ինչ դաս Լավ, կրնանք, շատ երկար եղավ, չի, պատրաստ չէի այսքան երկար հարցազրույցի, կրնանք գնալ, շատ շնորհակալ։ Մենք Նյու Ջերսիից, Հովնանյան վարժարան, Ամերիկա։ Եվ շնորհակալություն։ Գաղթել եք դուք Ամերիկա, կներեք։ Ես գաղթած եմ, այո։ Իմ մեծ հայրերս, մեծ մայրերս Մուսալեռէն գաղթած են Լիբանան, և ես Լիբանանէն գաղթած եմ։ Ծնված եմ Անջար և գաղթած եմ Ամերիկա։ Հիշողություններ կան, որ պատմել են ձեզ, դուք փոխանցել։